Զորամասերի 1-ում սպաների հետ հանդիպմանը նախարարը անդրադարձել է անցած օրերին զորամիավորման ենթակա զորամասերում արձանագրված միջադեպերին։ Սուրեն Պապիկյանը ընդգծել է, որ տեղի ունեցածը որոշ ստորաբաժանումներում կարգապահության, ինչպես նաև առանձին զինծառայողների բարեհոգեբանական ոչ պատշաճ մակարդակի հետևանք է։ Լսելով միջադեպերի վերաբերյալ պատասխանատու սպաների զեկույցները, պաշտպանական գյատեսչության ղեկավարը զորամիավորման հրամանատարին տվել է ցուցումներ և հանձնարարականներ նմանօրինակ դեպքերը բացառելու նպատակով անհրաժեշտ միջոցառումներ ձեռնարկելու վերաբերյալ։ Աշխատանքային այցի ընթացքում Սուրեն Պապիկյանը եղել է նաև ներքին հանդ համայնքին հարակից սահմանագոտում, որտեղ զորամիավորման հրամանատար գեներալ-մայոր Արտակ Բուդաղյանը ներկայացրել է տվյալ հատվածում առկա իրավիճակը։ Պաշտպանության նախարարը այցելել է նաև հիմնանորոգվող զորամասերի շինհրապարակներ, տեղում ծանոթացել շինարարական աշխատանքների ընթացքին։